Հայաստանի կառավարությունը հավերացրել է Հայաստանի եւ Իրանի միջև առանց արտոնագրի այցելությունների մասին համաձայնագիր։ Ինչ դրական եւ բացասական կողմեր ունի։ Դիվանագիտական եւ քաղաքական առումով իհարկե դա բացառապես դրական քայլ է, որը ցույց է տալիս, որ երկու երկրները պատրաստակամ են ավելի լայն փոխգործակցության եւ ազատ են եւ բաց են միմյանց առջեւ։ Ինչ վերաբերում է բացասականի մասին արձագանքներին, ես նկատեցի, որ շատ են խոսում եւ բնականաբար կա այդ մտավախությունը, որ առանց վիզայի ռեժիմը ազգային անվտանգության տեսակետից նոր մարտահրավերներ է կարծես մեր երկրի համար, բայց պետք է հաշվի առնել, որ պատերազմող երկրի համար ցանկացած կողմից այդ մարտահրավերը կա և անկախ նրանից վիզային ռեժիմը կա թե չկա, ազգային անվտանգության խնդիրները շատ ավելի լուրջ են մեր երկրի համար։ Իմ կարծիքով անկախ նրանից վիզային ռեժիմը կլիներ թե չեր լինի, հատկապես հաշվի առնելով, որ Իրանի քաղաքացիները Հայաստանի Հանրապետության վիզան ստանում էին շատ հեշտացված ընթացակարգով, և կարծես թե այդ խնդիրները, որ ուներ ազգային անվտանգությունը, ուներ եւ այն ժամանակ, երբ վիզա տրամադրվում էր, եւ պիտի ունենա հիմա։ Այսինքն, եթե երկրի ներսում գործում են ինստիտուտները եւ իրենց աշխատանքը կատարում են պատշաճ, այս տեսակ փոփոխությունները չեն կարող մարտահրավեր լինել։ Դրանք մարտահրավեր են այն դեպքում, երբ մենք այնքան էլ վստահ չենք մեր ինստիտուտների գործառույթների վրա։ Կարծում եմ, պիտի շեշտը դնել նրա վրա, որ մեր ներսում, մեր երկրի ներսում ինստիտուտները իրենց գործառույթները լավ կատարեն և որևէ խնդրի առաջ չենք կանգնի այդ դեպքում։ Ենթատեքստը եւի հասկանալի է, որ Իրանում ապրում են այսպես կոչված ադրբեջանցիներ կամ թուրքալեզու ժողովուրդ, դա այն վտանգներ կամ սպառանլիքներ։ Իրանի հյուսիսում երկու նահանգներում, արևելյան եւ արևմտյան ատրպատական նահանգներում ապրում են ազերիներ, որոնք թուրքախոս են, բայց իրանական ժողովուրդ են։ Այո, այդ նահանգներում Ադրբեջանի Հանրապետությունը որոշակի քաղաքականություն է տանում եւ փորձում է նրանց մեջ սերմանել գաղափարախոսություն, իբրև թե նրանք նույն ժողովուրդն են, ինչ Ադրբեջանի Հանրապետության ադրբեջանցները, եւ որ պետք է անջատվել Իրանից եւ նրանց հետ միանալ Ադրբեջանին, այդ պատճառով այդ նահանգները նրանք կոչում են հարավային Ադրբեջան, այդպիսով շեշտելով, որ իրենք հյուսիսային Ադրբեջանից են, բայց այս խնդիրը նախ վերահսկվում է նաև Իրանի Իսլամական Հանրապետության կողմից։ Եվ մյուս կողմից, եթե մենք գտնում ենք, որ այս գաղափարներով տոգորված մարդիկ, Իրանի քաղաքացիները կարող են սպառնալիք դառնալ, ապա չեմ կարծում, որ վիզա ստանալու հարցում այս նույն քաղաքացիները չէին դիմում վիզա ստանալու եւ սահմանը հատելու փորձ չէին կատարում, դա մեկ։ Երկրորդը, եթե մենք պիտի վախենանք բոլոր նրանցից, ովքեր ադրբեջանցի են կամ կապ ունեն Ադրբեջանի Հանրապետության հետ, ապա նաեւ մենք պիտի վախենանք Վրաստանի հետ առանց վիզային ռեժիմ ունենալուց, որովհետեւ գաղտնիք չէ, որ Վրաստանի հարավում նույնպես սահմանն անմիջապես հատելուց հետո ապրում են հենց ադրբեջանցիներ, ի տարբերություն Իրանի Իսլամական Հանրապետության, որտեղ ապրում են իրանցիներ, որոնք ընդհանրապես ադրբեջանախոս են կամ թյուրքախոս են։ Վրաստանի եւ Ադրբեջանի հետ եւս առանց վիզային ռեժիմ։ Ահա, ինչալյոց Վրաստանի հետ մի 2 տարի առաջ հաստատվել էր առանց վիզային ռեժիմը միակողմանի, հետո դա վերացվեց, իսկ այս տարվա փետրվարից վերականգնվեց առանց վիզային ռեժիմը, իսկ Ադրբեջանի հետ վիզային ռեժիմը դյուրացվել է։ Եվ այս տեսանկյունից Իրանի հետ մեր հարաբերությունները մենք շատ հաճախ համեմատում եւ վերլուծում ենք Իրան անդրկովկասյան երկրներ, այդ երեք հանրապետություններ համագործակցությունների համատեքստում, եւ այս առումով շատ կարեւոր է որ մեր հանրապետության հետ նույնպես դիվանագիտական այդ քայլը կատարվեց եւ հաստատվեց առանց վիզաների ռեժիմը։ Այս առումով միայն դրական եմ գնահատում սա։ Ժամանակաշրջանը կապ ուներ, այսինքն ինչու հիմա այս որոշումը կայացվեց, քաղաքական ինչ որ գործընթացների հետ կապ ունի սա։ Կարծում եմ հիմա Իրանում ոչ այնքան մեր հանրապետության եւ մեր երկրի համար կարեւոր ժամանակաշրջանի առումով է սա համընկել, որքան Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականության հետ, արտաքին քաղաքականության հետ, որովհետեւ գաղտնիք չէ, որ սանկցիաների վերացումից հետո, այդ պայմանագիրը կնքելուց հետո ավելի ու ավելի այսպես աշխարհի առաջ բացվելու քաղաքականություն է վարում Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Եվ այս քայլը ես ավելի շուտ դիտում եմ այդ համատեքստում, քան մեր խնդիրների համատեքստում։
Եվ կարծում եմ դա հենց այս ժամանակ կատարելը, նաև հաշվի առնելով, որ հենց այս տարի է վերածվել նաև Վրաստանի հետ վիզային ռեժիմը, դրական, բայց ոչ բացասական երևույթ։ Իրանցիները իրենք ասում են, որ զբոսաշրջությունը ամենահեռանկարային ոլորտներից է Հայաստանում, սա լրջորեն կխթանի զբոսաշրջության զարգացմանը։ Զբոսաշրջության զարգացմանը մեր երկրում լուրջ կխթանի, եթե մենք այդ ոլորտում էլ զարգացնենք մեր և ինֆրաստրուկտուրան, և ինստիտուտները, և բոլոր այն մասնագետները, որոնք ներգրաված են այս ոլորտում, ավելի ջանասիրաբար աշխատեն այս ուղղությամբ, որովհետև որպես կանոն Իրանից ներհոսքը զբոսաշրջիկների մեծամասամբ կատարվում է մարտ ամսին, Նորուզի ժամանակ, և մեծամասամբ կենտրոնանում է Երևանում և մի փոքր էլ հարավային շրջաններում Հայաստանի։ Կարծում եմ պետք է աշխատել նաև, որ նրանք նաև հյուսիսային մարզեր այցելելու հնարավորություն ունենան, այդ մարզեր այցելությունների ժամանակ ունենանք մասնագետ տուր օպերատորներ և գիդեր, և այս բոլորը եթե կարողանանք պատշաճ մակարդակի կազմակերպել, և եթե ընդլայնենք նաև միջին կարգի հյուրանոցների քանակը, որովհետև ինչպես հայտնի է, մեզ մոտ կամ շատ թանկ հյուրանոցներ են, կամ հյուրանոցներ, որոնք չեն համապատասխանում իրենց վարկանիշին և չեն կարողանում պատշաճ ծառայություններ մատուցել, և սա լուրջ վնասում է մեր վարկին զբոսաշրջային ոլորտում, եթե այս ոլորտում կարողանանք որոշակի բարեփոխումներ անել և այն բոլոր տեսլականները, որոնք այս ոլորտի մասնագետները նշում են, կարողանան քայլ կատարել դեպի այդ տեսլականների ի կատարածումը, ապա կարծում եմ իսկապես դա կարող է լուրջ ոլորտ լինել մեր տնտեսության։ Ուսուցիչ ազերիների մասին, եթե մի քիչ անկեղծ փորձենք խոսել, այդ գործոնը որևէ կերպ կարող է ազդել Իրանի պետական քաղաքականության վրա, այսինքն չինի ակնհայտ ինչ-որ ադրբեջանամետ կողմնորոշում, բայց թաքնված ադրբեջանամետ շեշտադրումներ։ Իրանի Իսլամական Հանրապետության ներսում շատ հետաքրքիր քաղաքականություն է վարվում։ Այստեղ զեկուցումների մեջ էլ խոսվեց, այնտեղ չկան ազգային փոքրամասնություններ, կան քրոնական փոքրամասնություններ, և քաղաքականությունը, և ներքին քաղաքականությունը, և արտաքին քաղաքականությունը։ Կատարվում է հենց այդ միասնականության գործոնը հաշվի առնելով։ Եթե մենք փորձենք Իրանի Իսլամական Հանրապետության ներսում քաղաքացիներին բաժանել ազգային փոքրամասնությունների, ապա կստացվի, որ նույն Ալի Խամենեին, որ Իրանի հոգևոր առաջնորդն է, հենց այդ թյուրքախոս իրանցիներից է, և ստացվում է, որ ամենավերնախավում հենց նրանք են ներկայացնում, բայց դա որևէ գործոն չէ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականության համար։ Այնտեղ կա հստակ իսլամական կառավարում, իսլամական գաղափարախոսություն, և այդ գաղափարախոսությունն է, որ առաջնորդում է քաղաքականությունը, և ներքին քաղաքականությունը, և արտաքին քաղաքականությունը։ Այդ է պատճառը, որ հենց ներսում նույն այդ թուրքախոս իրանցիները իրենց այդ ազգային գաղափարախոսությունը, երբ փորձում են դրսից պարտադրված գաղափարախոսությունները առաջ տանել, ունենում են խնդիրներ նույն Իրանի կառավարության հետ։ Այսինքն այդ գործոնը, եթե կա էլ, ապա ինքը հենց ներսում ճնշվում է, որովհետև ինքը ոչ միայն հակահայկական գործոն է, այլև հակաիրանական, հակաիսլամական գործոն է, և սպառնալիք է նաև Իրանի պետականությանը։ Այս իսլամական կառավարման տեսանկյունից չկան այդ ազգային փոքրամասնությունները, կան կրոնական փոքրամասնություններ, և իրենք որպես շիայական համայնքի ներկայացուցիչներ պարզապես Իրանի քաղաքացիներ են և շիաներ են, և որևէ այլ գաղափարախոսության առաջ գալն արդեն խոչընդոտվում է հենց Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարության կողմից։ Իրանի և Արևմուտքի հարաբերությունների բարելավումից և պատժամիջոցների վերացումից հետո Իրանը կարողացավ ավելի ակտիվորեն ներգրավել մեր տարածաշրջանի գործընթացներին, ինչ փոխվեց և որքան էր դա նրանց հետաքրքրում, այսինքն տարածաշրջանում։ Տարածաշրջանն իհարկե հետաքրքրում է Իրանին, և նա ամեն կերպ փորձում է տարածաշրջանում գերիշխող իր դերը ունենալ և դերակատարությունը ունենալ տարածաշրջանում բոլոր իրադարձություններում և բոլոր թեժկետերում, այդ առումով և Սիրիայում նրան ներգրավվածությունը, և փորձը նաև Ղարաբաղյան հակամարտության մեջ ինչ-որ միջնորդի դեր կատարել, այդ են փաստում։ Իհարկե, հատկապես Արևմուտքի հետ այդ ավելի մերձեցման փուլում, Սիրիայում, կարծես թե
ընդունեցին այն հանգամանքը, որ առանց Իրանի Իսլամական Հանրապետության չեն կարողանա լավ բարեհաջող պայքար մղել այդ տերորիստների դեմ, եւ այդտեղ նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ որոշակի փոխգործակցության արդյունքում կարողացան իրենց ավելի լայն ընդգրկվածություն ունենալ։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան հակամարտությանը, ապա իսկապես Իրանը փորձում է միջնորդի դեր կատարել, բայց հակամարտության լուծմամբ մտահոգ եւ այդ լուծման ճանապարհին ընդգրկված բոլոր ուժերը կարծես թե համակարծիք են, որ Մինսկի խումբը եւ այդ ձևաչափը առայժմ փոփոխման ենթակա չէ, եւ քանի որ եթե տարածաշրջանից Իրանը փորձի ներգրավել այս միջնորդական առաքելության մեջ, ապա Թուրքիան նույնպես այդպիսի հավակնություններ կարող է ունենալ, ամեն կերպ փորձում են նաեւ հակամարտության կողմերը փորձում են, հատկապես Հայաստանը իհարկե, փորձում են միջնորդական այդ առաքելության ձևաչափը, Մինսկի խումբի ձևաչափը դեռևս փոփոխության չի ենթարկել։ Այս նույն գործընթացների համատեքստում Իսրայել-Ադրբեջան ռազմական համագործակցությունը ինչով է վերջո բացատրում սա հիմքում դա քաղաքականություն եւ ում դեմ ավելի շատ ուղված։ Այս նույն Իրանի դեմ ուղված չի սա։ Իհարկե Իսրայելի համար շատ կարևոր է Իրանի հյուսիսում ունենալ ներկայություն, ունենալ ռազմական փորձագետներ եւ կիրառել նաեւ իրենց ռազմական տեխնիկան, ըստ էության դա նաեւ հետախուզական բնույթի միջոցառումներ են, որովհետեւ այդ ռազմական տեխնիկան այս Իրանի հյուսիսային սահմանում օգտագործելով կարողանում են որոշակի տվյալներ ունենալ նաեւ Իրանի հյուսիսից, եւ այս տեսանկյունից ես վստահ եմ, որ Իսրայելի եւ Ադրբեջանի փոխգործակցությունը Իսրայելի համար նախ եւ առաջ ուղղված է Իրանի դեմ, եւ հետո նոր արդեն Ադրբեջանի շահերին, այսպես տուրք տալով, նաեւ մեր դեմ ցավոք սրտի։ Եվ այս տեսանկյունից նաեւ Իրանը կարծում եմ, որ պիտի ջանա իր ուժերն էլ ներդնի, որպեսզի թույլ չտա, որ միջազգային ուժեր, ռազմական ուժեր եւ ռազմական այնպիսի տեխնիկա, որ կարող է նաև իրեն վնաս հասցնել, մեծ ներկայություն ունեն այս տարածաշրջանում։ Անօթաչու թռչող սարքերի մասին շատ խոսք գնաց, ժամանակին այդպիսի անօթաչու թռչող սարք հրեական Իրանական կողմը կարողացել է ոչ թե ոչնչացնել, այլ իր մասնագետների միջոցով փոխել նրա կառավարման համակարգը եւ իջեցնել անվնաս իր հողում եւ գերի վերցնելով ուսումնասիրել նրան եւ փորձել հասկանալ, թե ինչ հակազդեցություն ունեցող տեխնիկա կարող է ստեղծել։ Այս առումով ուզում եմ ասել, որ ռազմական ոլորտը լավ զարգացած է Իրանում, եւ նրանք ամեն կերպ փորձելու են խոչընդոտել եւ թույլ չտալ, որ այս ռազմական տեխնիկան հայտնվի իրենց հյուսիսում։ Տրամաբանական է, որ Իսրայել-Ադրբեջան այդ համագործակցությունը պետք է հակակշռեր հայ-իրանական համագործակցությունը եւ դաշնակցությունը, ինչու ավելի մեծ ակտիվություն չենք տեսնում Իրանի կողմից։ Գիտեք, այս բոլոր վերլուծությունները, որ անում ենք եւ բոլոր այն հնարավորությունների մասին, որ բարձրաձայնում ենք Իրանի հետ փոխգործակցության ոլորտում, սրանք վերլուծական մակարդակում միայն հնարավորությունները շեշտադրելու միտում է։ Մնացյալ ողջ գործը պետք է անի դիվանագիտական ապարատը եւ պետք է անի քաղաքական կամք ունենալու արկայության դեպքում։ Այս պահին վերնախավում կանգնած մարդկանց քաղաքական կամքի եւ ճիշտ ստրատեգիական քայլերի արդյունքում, այսինքն այս բոլոր հնարավորությունները իսկապես կան, եւ իսկապես սա կարող է լինել փոխշահավետ, ոչ փոխշահավետ երկու կողմերի համար էլ, եւ մնում է միայն ճիշտ ճկուն դիվանագիտություն վարել եւ հասկանալի դարձնել նաեւ մեր հարևանի համար, որ այս փոխգործակցությունը ոչ միայն մեր, այլ նաեւ իրենց շահերից է բխելու։ Եվ կարծում եմ հնարավոր կլինի հասնել ավելի լայն փոխգործակցության նաև այս ոլորտում։ Քանի որ դիվանագիտությունը ի վերջո նաև մի ոլորտ է, որտեղ մի հսկայական առուծի բաժին կարող է նաև վարագույրներից այն կողմ տեղի ունենալ, մնում է հուսալ, որ այդ գործողությունները տեղի են ունենում, եւ մենք արդյունքները արդեն տեսանելի կտեսնենք ապագայում։